Ինչպես գիտեք, հայտարել էինք, որ մենք ազատամարտիկներով հայտարում ենք հացադուր ի պաշտպանություն քաղաք բանտարկյալների, այն 17 քաղաք բանտարկյալի, որոնք այսօր նստած են Հայաստանի Հանրապետության կալանավայրում։ Հիմա մենք քննարկելով, նաև հաշվի առնելով, հայոց ցեղասպանության 100-ամյակը, ապրիլի 24-ին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ բազմաթիվ հյուրեր են ունենալու Հայաստանում, որոնք գալիս են մեր ցավը մեզ հետ գիսելու, մեզ հետ համախմբվելու մեր վշտի մեջ, և հարգելով այդ մարդկանց, այդ պատվիրակություններին, որոշել ենք հացադուլը լինելու է, սակայն այն թիվը, որ մենք ասել էինք, առայժմ միայն ես եմ հացադուլ անում, վայրը լինելու է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի մոտ, մուտքի մոտ, որպեսզի անընդհատ մարդու իրավունքների պաշտպանին էլ հիշեցնենք, որ Հայաստանում կա նման պրոբլեմ, կան քաղաք բանտարկյալներ, և պետք է այդ հարցով զբաղվենք։ Մենք որոշել էինք, մինչև 22-ի գիշերեր նստենք, հետո մինչև 23-24-ը շարունակենք տանը, 25-ից նորից շարունակենք հետտեղ։ Հիմա որոշ փոփոխություններ կլինեն, քանի որ ես ասում եմ համախմբենք ամբողջանանք, ինձ համար և ընդդիմություն, և իշխանություն, և ժողովուրդը, և հասարակությունը, բոլորը մի հարթակի վրա, բոլորը, ես որևէ մեկի թշնամի չեմ տեսնի, բոլորս հայ ենք, այսպեսին է լինելու որոշումը, այսօր նստում եմ հացադուլի, մինչև ուշ երեկոյան, մինչև 25-ը ես շարունակում եմ հացադուլը տանը, 25-ի առավոտյան ես գալիս եմ նորից վայրը, և այդ դեպքում արդեն այն նույն մասան, որ պետք է ինձ հետ նստեին ազատամարտիկները, արդեն կարող են միանալ ինձ։ Ես կոչեմ անում բոլոր նաև ընդդիմադիր, դիմադիր, քաղաքական ուժերին, իսկապես պետք չի ապրիլի 24-ին։ Պարոն Ավետիս, այնտեղ հանրամակի ժամանակ ասեցիք, որ երկուշաբթի օրվանից սկսում ենք հացադուլ, ժամանակ չգիտեք, որ պաշտոնական պատվիրակություն ունենք գալու։ Մենք գիտեինք 23-ին, բայց պարզվեց 21-ից են գալիս, վաղվանից գալիս են, մենք էլ այն ժամանակ այսպես է եղել որոշում, 23-24-ին տանը անենք, չխանգարենք որ երկուշում, բայց քանի որ իմացանք 21-ից են գալիս, ժամկետները պատվիրակություն, դա դուք իմանաք, եթե դուք ինձ եք հարց տալիս, դա հարցրեք 100-ամյակ նարանջ ռեժիմի շարժման առաջնորդներին։